վերադարձանք սիրելի ռուստադի տողներ, հյուրը հյուրի է տվից, տրամադրությունը տրամադրության տվից, դիմավորում ենք, ճանապարհում ենք, փաղաքշում, գուրգուրում, ոգևորում ենք, մեր հյուրերը երևի կփաստեն, այսպես կորզում ենք դրանցից դրան կոմպլիմենտներ, որ վատ չեն զգում մեր տանը, մի քիչ ցուրտ է, դրա համար արագ անցնենք գործի և ներկայացնենք, Gata Band, Գարեգին Արաքելյան ներկայացնում է հպարտ իր բենդը, ինչպես է կլավ է, շնորհակալություն, լավ, դուք լավ լինեք, փորձում ենք հաջորդիվ լուսինը, երեխաներին հետո կներկայացնենք, Նարեկացի արվեստի միության ծրագրերի ղեկավար Էկա Հոստկա, բարի լույս, բարի լույս, և մեզ հետ է, նա նաև այկան հանցանում է Լապտերներ նախագծի ղեկավարին ևս, չեմ սխալվում, Լապտերներն են այստեղ, կոնկրետ Անի Ռուբենյան, Անի ջան, հրեշտակ ջան, ծրտիրը ծվումվարին է, դու այս օրը չես մորանա, այդպես դու կարող եք, ես ամբողջ կյանքում միշտ պայքարել եմ, մտածել եմ, որ գեղեցկությունը զոհեր է պահանջում, ու ամենացուրտ պայմաններում եւ նույնն է գալիս եմ այ այսպես հակնված, քեսպես այնպես, որ բոլորը տեսնում են, ասում են ձեր տաղավարում շատ շոկ է, չէ, որ դու այդպես ես հակնում, այսօր չդիմացա, ինչքան հակուստ ունեի պահարանում, հակել եմ, եկել եմ ու հիմա երբ որ ես նայում եմ, դու սակամ գաս տակ կհակնվես, հաջորդիվ, Արսեն Բոյաջյան, Արսեն ջան, ողջույն, բարի գալուստ, Վահագն Ղարիբյան, ճիշտ էր ամեն ինչ, բարի գալուստ, ուրախ ենք ձեզ տեսնել, Էկա, ինչն է միավորել այս հրաշալի երեխաներին? Ես շատ եմ սիրում այդ թեմայի շուրջ խոսել, իրոք, և սենց հաճույքով հիմա կներկայացնեմ, մենք պատիվ ունենք միասին աշխատելու արվեստանոց ծրագրի ընթացքում, արվեստանոցը դա Նարեկացի արվեստի միության ուսուցողական ծրագրերից մեկն է, որ ունի իր մշտական բնույթը, արդեն շատ սիրված է, արդարացված է, պարբերաբար Նարեկացի արվեստի միության անձնակազմը հրավիրում է շատ հետաքրքիր արվեստագետներին, ստեղծում է մտերմիկ միջավայր, դարձնում է արվեստագետներին շոշափելի երեխաների համար, այսինքն այստեղ դա կոնկրետ մանուկների համար է, որ այն բալիկները, ովքեր միգուցե հնարավորություն չունեն, միգուցե չեն էլ պատկերացնում երբեք, որ կարող են օրինակ Gata Band-ին այսպես ձերտան, այդ հնարավորությունը մենք իրենց համար ստեղծում ենք, էլ չեմ ասում, որ բավական գործիքը ձեռք տան, գիրքը բարձրանան, հարցեր տան, շփվեն, այսինքն այդ անմիջական շատ մտերմիկ մթնոլորտը նպաստում է երկխոսության, իսկ պարզապես երեխաներ, թե օրինակ Լապտերները արդեն կազմավորված խումբ է, կարծես թե լսել ենք դրանց, Լապտերները այս պարագայում պարզապես շատ բնական լրացում են, քանզի կոնկրետ արվեստանոցը իրենց համար դա արդեն իրենց այդ մշտական ուսուցողական ծրագրի մի մասն է, դրա համար իրենք մասնակցում են բոլոր արվեստանոցներին, իսկ քանի որ հիմա արդի թեման երաժշտությունն է, իրենք էլ շատ համարձակ ցանկություն հայտնեցին այդ արվեստանոցին լրացնել Gata Band-ի աշխատանքը կամ երկխոսել հենց տեղում, միգուցե մենք այսօր էլ կարողանանք տենց մի էքսպրոմտ երկխոսություն զգալ, հենց դա է, դրա համար Լապտերները այս պարագայում իրոք շատ բնահունչ ուղղակի ձուլվել են այս ընթացքին, բայց իհարկե գլխավոր դերերում գլխավոր հերոսներն ու մեղավորները դա Gata Band-ն է, Gata Band, բարի գալուստ, այս զբաղվածության մեջ հասցնում եք մակրամաքուր էներգիայով սնվել, արվեստանոցին մասնակից դառնալ, Եվրադեսիլի համար պայքարել, ամեն ինչ համատեղ, ո՞նց եք հասցնում, դե մենք բաժանում ենք գործերը ըստ կարևորության և երեխաների հետ կապված, դա մեր համար ամենակարևոր գործն է, երեխաների հետ շփումը, երեխաներին մեր երաժշտությունը հրամցնելը և իրենց հետ համագործակցությունը, ամենակարևորն է, և խումբը առավելապես ստեղծվել է նրա համար, որ մատաղ սերունդը առնչվի ֆոլկլոր երաժշտության հետ, տվյալ պարագայում ամենակարևոր գործը մեզ համար հենց այսօր դա է, որ ձևաչափերը փոխվել են, մեր ժամանակները նոր ձևաչափեր են բերել, օրինակ դու քո կյանքում, երբ որ նոր էիր սկսում, թերևս այսպիսի հնարավորություններ չկային, չէ, մեր կյանքում, ու միշտ դա շեշտում ենք, որ այս հնարավորությունները, որ ստեղծվում են նոր սերնդի համար, չգիտեմ ինչ-որ բան վտանգված է դրա համար, են սկսել աշխուշ պայքարել մեր սեփական փորձից, որ մենք չենք ունեցել, մենք այդ հնարավորությունը իհարկե տալու ենք, գնահատեք, սա հրաշք հնարավորություն է, ի՞նչ հարցեր եք տվել Գարեգինին, եղել է այդպես հարցեր, տարօրինակ, լսել եք դրանց երաժշտությունը, ի՞նչն է ոգևորել ձեզ, ով կպատմի, դու պատմի, Gata Band-ի մասին, ձեր արվեստանոցի մասին, միկրոֆոնը վերցրու, կարևորը չես մրսում, չէ, վերջ, հանգիստ, հանգիստ,
Գաթաբենտի երկերից ինձ ավել շատ դուր եկավ Տոտիկը, մեկ էլ Դոնայարը, որը քիչ առաջ մենք լսում էինք, Ջոստոնի հետ էի երգում, գիտես չէ, դրսից բերել էին այդ աղջկան էլ կար ժամանակում սովորացրեցի ոնց պետք է հայկական երգը կատարել։ Հետաքրքիր է իրենց այդ աշխատել։ Այո, գործիքները շատ հետաքրքիր էին, նաև այս գործիքը։ Ինչ է այդ գործիքը, Գարեգին ջան, ես կպատմեմ։ Սա հայտնի Հենգ Դրամի որը շվեցարական է գործիք է, նոր ստեղծված 2000 թվականին, ռուսական անալոգն է, որը շատ անգամ ավելի մատչելի է մեզ համար, բայց ձայնով ոչնչով չի զիջում։ Լյա ձայն, լյա կտասնի։ Լյա կոնկրետ չունեմ, բայց լյային մոտիկ։ Հանդարտ ես տում այո, Սամոսի աշխատանք տեք արգավորում եմ այն այս հնչողությունը, և ոչ մեն, բայց հարց, ձեր երաժշտության հետ ինչ կապ ունի 2000-ին ստեղծված երաժշտական գործիքը, առավել ևս Ռուսաստանում արտադրված դրա տարբերակը։ Դե մենք ստիպված էինք դա ձեռքբերել, որտեվ սա մատչելի էր։ Ինչ կապ ունի, ես երբ որ առաջ անգամ լսեցի այդ ձայնը, նա ունի մեդիտատիվ հատկություններ և որոշ մեր ֆոլկլոր երգերի հետ համադրելի է, օրինակ Անդրանիկի հետ պատրաստեցին Գորանի երգը, հենց այս գործիքով և Գորանին Անդրանիկի երգը, շատ հետաքրքիր ստացվել, շատ ինքը ավելի է խորասուզում երգի էներգետիկան ավելի անցկացվում դրանով, այդպես հետո շատ օրիգինալ է։ Այսինքն ոչինչ որ ոչ ազգային գործիք է, ոչինչ որ նոր արարական ինչ որ մոտեցում է։ Կարծում եմ այդպիսի ռադիկալ լինել չի կարելի ընդհանրապես արվեստի մեջ, դա բերում է դոգմատիկ ինչ որ բաների, որը չգիտեմ, լավ է որ երեխաները ազատ լինեն ու էքսպերիմենտներ անեն և դրան հետ համարժեք ավելի հետաքրքրանա իրանցի հետ, իրանց ֆոլկլորի հետ շփվել։ Շատ լավ։ Ես կարող եմ ասել ուղղակի լրացնել, որ քանզի պատիվ ունեմ միշտ իրենց հետ շփվելու, օրինակ Գաթաբենդի հետ հանդիպումը, որը դեռ պետք է մենք հնարավորություն տանք մնացածին էլ հանդիպելու, բայց լավ տերներ, երբ որ տեսան, հա, գնացին այդ արվեստանոցը, գրեթե քանդեցին արվեստանոցը, կարելի ասել, իրենց արվեստանոցը, այդ գործիքները դուրս էին եկել, այսպես հիացած, գիտեք, սա ամենալավ արվեստանոցներ, մենք այսպիսի բան չենք ունեցել, այսինքն այդ ազատությունը, այդ հնարավորությունը, երկխոսությունը, այդ տեղում ծնված երաժշտության այդ իմպրովիզները, էքսպրոմտը, դա այնքան ոգևորություն է տալիս երեխաներին, որ վստահ եմ, որ սա դեռ երկար ժամանակ կտպավորվեն իրենք և գործի տղաներ, ներկայացնում եք ձեր երաժշտական գործիքը ու ներկայացնում եք, թե ինչով է այն կարևոր, ինչու եք այն ընտրել, երկու բառը, որովհետև այս գործիքը ինքը սկսեցի, դու սկսի, մեծ է դուրս։ Դա այս գործիքը կոչվում է Ուդ, ինքը արաբներից հայկած ու ես այս գործիքը շատ սիրում եմ, որովհետև ոնց որ ձայնը հոգուց է գալի։ Արդեն կար մեկնաբանությունը, խնդրեմ դու։ Սա ծիրանափող է, դուդուկը ծիրանափող ունի շատ մի քանի հազար տարվա պատմություն։ Ինչքն հենց հիմա քո ձեռքերում հազար տարվա պատմություն է հայկական։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ յուրաքանչյուր բալիկը, ում հետ ես իրոք աշխատում եմ, այնքան զուրված է իր գործիքի հետ, որ երբեմն իրոք, երբ իրենք ասենց առանձին պատմեն գործիքի մասին, իմ համար արհեստական է, որտեղ իրենք ամբողջություն են արդեն, իհարկե կա պատմություն, իհարկե դա ամեն ինչ մենք գիտենք, բայց հետաքրքիրը հենց այն է, որ իրենք արդեն զուրված են, իրենց ընդդեմ ոչ թե պատմությունը, յուրաքանչյուր էլ իհարկե լարվածությունը հաշվի առնելով, բայց հասցրեցին ներկայացնել գլխավոր հաղորդակցությունը։ Մենք հասցրեցինք հասկանալ ինչքան են իրենք սիրում իրենց գործիքները և հիմա կխնդրեմ որպեսի դուք նաև ինչ-որ բան կատարեք։ Դե Անիի գործիքը ինքն է, հա՞։ Անիի գործիքը իր ձայնը։ Շայո վոկալիստն է։ Սկսենք, ինչ ենք ներկայացնելու։ Տիգրան Գերտիորը։ Thank you.
Այսպիսի դեպքերում նախ Ա հասկանում ես որն է ազգի և մարդու անմահությունը, երբ որ տեսնում ես նոր մարդուկներ են, որոնք դեռ երեք նորածին էին, այսօր իրենց հետ կրում են, այն երաժշտություն են, խոսքերը, այն ապրումները, որ չգիտեմ ո՞ր ժամանակներում ով ապրել են մեր նախնիները, այսօր այս բալիկի շուրթերից գա, միստիկա կա այս ամենի մեջ, յուրատեսակ և նաև շատ մեծ հարմոնիա, ինչ ձայն, ինչ կատարողականություն, տղաներ, ինչ… Նաև ես թույլ տամ ինձ լրացնել, որ այ իրոք այս երկխոսությունը, որը ստեղծվեց, գարիքից այնպիսի էներգիա է գալիս, այնպիսի ազատություն, որ ես ուղղակի իրենց լավ ճանաչելով հիմա զգում եմ, ոնց են իրենք վայելում հենց այս վարկյանները։ Բայց ես ընթացքում գարիքի դեմքին էի նայում, նա էլ էր վայելում ու նրան լրիվ կարելի է հասկանալ, որտեվ սա ուղղակի հրաշք է, մենք… Հրաշքից ուշքի գալու համար գովազդային դատար է պետք բարեկամներ, որից հետո վերադառնալու ենք և շարունակելու ենք մեր զրույցի հեռուստացույցը։ Հրաշալի առավոտը շարունակվում է, մենք ձեզ հետ միասին քիչ առաջ ամենադրական հույզերը վայելեցինք, որովհետև մակրամակուր և շատ գեղեցիկ ու յուրահատուկ մոտեցում էր երեխաների կողմից, հասեցի գովազդի ընթացքում մեզ ասել, բայց հեռուստատողին էլ կհետաքրքրի, ամեն մեկը տարբեր քաղաքից է, իր կրթօջախների։ Ընդհանրապես Լապտերների նախագծի գաղափարային է, որ մենք ամբողջ Հայաստանից կարողանանք ծաղկաքաղանել տաղանդավոր երեխաների և սատարման միջոցով իրենց հնարավորություն տանք տարբեր բեմելների կայացման իրենց ընտրած մասնագիտության մեջ, բայց իրենք բոլորը ունեն իրենց կրթօջախները, իրենց ուսուցիչներում, ես ևս մեկ անգամ առիթ օգտագործելով կասեմ մեծ շնորհակալություն։ Եվ մեզ մոտ իրենք արդեն գալիս են պարզապես այդ գեղագիտական զարգացումը ստանալով հանդերձ, դուրս են գալիս բեմ, իհարկե մեր մասնագետներն են աշխատում իրենց հետ բազմաթիվ հենց արվեստանոցների միջոցով ենք մենք տալիս այդ հնարավորությունը երազելու և տեր լինելու։ Ինչը պարտության զգացումով են դիտում ծրագիրը, կարծում եմ սա մասնագիտական հաճույք է, մեծ երջանկություն, երբ տեսնում են հիմա ձեզ, այստեղ այս միավորման մեջ և այս աշխատանքի, ուր է տանո
գնում արվեստանոցի այս համագործակցությունը, վերջում ինչ-որ մի պայթյուն պետք է լինի։ Գիտեք, ամեն մի արվեստանոցից յուրաքանչյուր լապտերների մասին կարող եմ ասել, յուրաքանչյուր լապտեր վերցնում է իր համար շատ մեծ ինֆորմացիոն դաշտ, որը յուրովի է արդեն մարսում ընկալում և կարողանում հետո ներկայացնել։ Օրինակ, մեր Արսենը ստեղծագործող է և ամեն արվեստանոցից, տենց բուրեն արվեստանոցից հետո մի նոր գործ է ստեղծվում, որ հետո գալիս ասում է, դե եկեք հիմա սա անենք, հիմա ես մի գործ ենք կատարել։ Երաշխիքում ես գրում, ստեղծագործում, արդեն որքան ժամանակ է։ Երևի 7 տարի։ 7 տարի։ Այո, նաև ֆիզմատում է սովորում, այդպես բացեմ գաղտնիքներին քեզ հետ ակրքիր։ Վահագն օրինակը ինձ համար, ես շատ ուրախ եմ, որ ինքը մեզ հետ է, ծնողներին եմ շնորհակալ վստահության համար իր դասատուին, բայց Վահագի մեջ դեռ այնքան պոտենցիալ կա, որ պետք է բացվի, ու մենք այդ բոլորը տեսնում ենք։ Իրոք Արգինը ճիշտ ասեց իր հավունը կատարումը, բայց այդ ամենը էլի երկխոսություններով է ստեղծվել, ինքը առիթ է ունեցել հանդիպելու Գրիգոր Առաքելյանի հետ, կոմպոզիտոր Հայկական Վիոլայի ներկայացուցիչի հետ, միասին անգամ կատարել են հավունը, այսինքն այստեղ այդ տարբեր արվեստանոցները ամեն մեկը մի շերտ է թողնում, որ արդեն ապագայում, երբ որ իրենք կոնկրետ իրենց ընտրության առջև կանգնեն, իրենք կունենան պաշար, իրենք արդեն գիտեն ուր են գնում եւ ինչու։ Եվ շատ հետաքրքիր է, դու լսում ես երաժշտությունը ու նրանց կատարողականությունը, միանգամից վերանում ես երկրից ու չես մտածում, որ քեզ համար երեխաներ են նվագում, կարծես արդեն պատրաստի մի բենդ է, ելույթ է ունենում քեզ համար, այդպիսի հնարավորություն ունի արդյոք երաժշտասերը, ինչ որ տեղ, օր, վայր, որ կարելի գալ իրենց լսել։ Նախ եկեք հիմա կարևորենք մեր արվեստանոցը, որի հերոսները գաթա բենդն են կոնկրետ, լապտերները պարզապես հյուր են լինելու և լրացնելու են այդ ամենը, որտեվ պետք է տալ իր հնարավորություն։ Ես շատ սպասում եմ, որ այդ օրը կգան այլ երաժիշտ կամ ոչ երաժիշտ երեխաներ, որոնք կուզենան մտնել երկխոսության, որովհետև լապտերների համար արդեն սա տուն է, սա բնական ընթացք է, իսկ այն երեխաների համար, ով չունի այդ հնարավորությունը, բնականաբար շատ կարևոր է, որ այդ օրը այդ համարձակությունը լինի, իսկ մենք պայմանները կստեղծենք, որ իրենք գան և ասեն, գիտեք, մի հատ գործ ունեմ, եկեք փորձենք սա, մի հատ ինձ կուղորթեք խորհուրդը և այլն և այլն։ Եվ բնականաբար գաթաբենդի երաժիշտները այնքան բան ունեն պատմելու և ասելու, որ ես կարծում եմ մենք պետք է շարունակենք այս հանդիպումների շարքը կոնկրետ գաթաբենդի հետ։ Իսկ լապտերներին հենց առանձին, իհարկե, մենք ունենք համերգների շատ հետաքրքիր շարք, կարծում եմ, որ առիթ կլինի ևս մի եթերի հյուրընկալվել։ Բայց հիմա հստակ չկա, ներկադրությամբ ոչ, արվեստանոց, բայց գլխավոր հերոսները գաթաբենդն են իհարկե։ Լավ, ձեզ ինչպես գտնել, ինչպես մասնակցել այդ արվեստանոցներին, եթե կան երեխաներ, որ ուզում են ապայմանին։ Մեր դռները բաց են Նարեկացի արվեստի միությունում, այս կոնկրետ արվեստանոցը, որտեղ հենց մենք թխելու ենք գաթան, հենց այդպես է խորագիրը, գաթա ենք թխում, դա լինելու է հաջորդ երկու շաբթի ամսի 29-ին, ժամը 6-ից կեսին ճիշտ սկսում ենք, ես պետք է խնդրեմ, որ բոլոր ցանկացողները, երեխաները, իհարկե ծնողների հետ կարող են գալ, բայց միջավայրը ստեղծված է լինելու երեխաների համար, թող բերեն իրենց հետ բարձեր, որովհետև անգամ շատ մոտ կարող են նստեն երաժիշտներին, եթե Գարիկը թույլ տա անգամ ամենափոքրիկները կարող են գիրքը նստել եւ այլն եւ այլն։ Պարտադիր չի, որ երաժիշտ լինի երեխան, օրինակ կարող հետաքրքրվել պարզապես, վարակենք նրան այս ամենը։ Սա վարպետաց դաս չէ, սա մասնագիտական հենց ուրույն նշանակետ ունեցող հանդիպում չէ, սա հենց արվեստանոց է, որտեղ մենք տալիս ենք հնարավորություն շփվելու երաժիշտների, մեր ընտրյալ արվեստագետների հետ։ Այսինքն, մյուս շաբաթ, սիրելի հեռուստադիտողներ, երկու շաբթի օրը Նարեկացի արվեստի միություն, կարող եք ուղեկցել ձեր երեխաներին, նրանք այնտեղ հրաշալի ժամանակ կանցկացնեն, կառնչվեն երաժշտության։ Ես դուրս չեմ գա այնտեղից, օրինակ։ Բայց ասում եմ երեխաների համար է։ Միայն երեխաներ։ Չէ, իհա բնականաբար, բայց առաջի շարքերում, պարտերում լինելու են երեխաները, իսկ վերջում կկանգնես։ Լավ, դե հիմա ուզում եմ, առաջի անգամ այդպես ուզեցի գնամ միտեղ միանգամից։ Դու էլ քո ծնողի երեխան ես։ Այո, համեցեք, մենք դեզ հավանանքը հյուրընկալենք։ Շնորհակալություն ձեզ, հաջողություններ ենք մաղթում։ Վերջում ուղղակի, ոնց ես դու պատրաստում ես հանդիպմանը, որովհետև երբ որ մեզ մոտ յուրաքանչյուրիս մոտ, առիթ է լինում, օրինակ ասում են, ինչ որ գործ է, որ երեխաների հետ պիտի լինի, դու անկեղծ մոտեցումդ հոգուցդ հանես այն ամենավերջին կտորն էլ, որ այդ գիտես, որ անկեղծ շփում է լինել, դա մեծական աշխարհը չի, ուրիշ կանոններ են այստեղ աշխատում, ու ուզում ես ստացվի կոնտակտը, ոնց ես դու անում այդ ամեն, ոնց ես այդ օրվան մոտենում։
Դե շատ պատասխանատու բան է նախ ասեմ ու պատրաստում ենք շատ լրջորեն։ Առաջի փորձը եղավ, իմ համար շատ կարևոր էր, որ ես հասկանամ կարող եմ այդ կոնտակտը ստեղծել թե ոչ, երեխաները որ երբ որ լապտերներ եկան մեր մոտ ստուդիա, փաստորեն ստացվեց, այդտեղ մի քիչ հոգի հանդարտվեց, որովհետև հա վախնալու է, մեծահասակների հետ ուրիշ է, փոքրերին կատարյալ անկեղծություն է պետք որ հավատան քեզ, եթե չլինի կսկսեն ծիծաղել կամ Facebook մտնում էլի հեռախոսով։ Ու ստացվեց ոնց որ մեր փորձը, հուսով եմ այդ օրն էլ հետաքրքիր բաներ ենք պատրաստել համայնային դեպս երեխաների համար, իրանք բոլորը, եթե մեծ ամասությունը պետք է մասնակցեն երաժշտության ստեղծման, այսինքն փոքրիկ գործիքներով եւ այլ եւ այլ։ Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն, մենք ձեզ հաջողություններ ենք մաղթում, հաճախ եկեք այսպիսի լավ երաժշտությամբ եւ հետաքրքիր գաղափարներով, որոնք կյանքի եք կոչում։ Իսկ ավելի թեմայից պետք է ասենք, որ Gatha Band-ին ես օրինակ կուզենայի տեսնել եվրոպական բեմ, ես անձամ կուզենայի Անդրանիկ Սարգսակյանն էլ բարևներ ջեր, ձեր ողջ թիմին, երկը կոչվում էր ի՞նչ, Շուշան Շողա, հետաքրքիր վերնագրով երկ ժամանակին համամարտ, այո, Շուշան Շողա Եվրատեսիլում, այսպիսի բաներ, կհանդիպենք բանը, կհանդիպենք ձեզ, հաճելի օր ենք մաղթում սիրելի հեռուստադիտողներ, իսկ Անին սառեց, սառեց, այո, գնացինք։